այսպեսի սանալ է, թաղեն։ Եղած է մի բան չի, ասկ հնունեք շատ հեշտ է դա անել, ծանկության դեպքում։ Ինչ է մեզ դրա վրավուշադրություն սերվերում, որովտև կարևոր համանգամանք է, դա ընդամեն օրինակ է, շատ, իսկ ու երեխաները ինչպես են տեղանականներում սովորելու, իսկ ու երեխաները անդեղ կան, դարկմանիչներ, մի քիչ կասկածները շատ են, այդ առումով ես մտավախությունն եմ, որ չլինի այդ ձևական մոտեցում, այդ ունենան ավելի քիչ, բայց իրոք ներառական, որտեղ երբ որ մեզ դիմում են ծնողներ, ասում են, որ կա այդպիսի դպրոց, բայց իմ երեխան այնտեղ չի կարող սովորել, տարբեր պատճառներով, եւ ծրագրային խնդիրների, եւ ֆիզիկական, եւ վերաբերմունքային խնդիրների պատճառով, մենք չգիտենք ինչ պատասխանել, օրենք կա, գործում է, բայց փաստացի կա իրավիճակ, որը պետք է մենք շատ ձևականությունից անցում անցնենք դեպի ռեալ իրավունքների պաշտպանություն։ Զբաղացման ոլորտում մենք գրանցել ենք որոշակի ձեռքբերումներ, հատկապես USAID-ի աջակցությամբ Save the Children-ի, UNICEF-ի և գործընկերների հետ իրականացող live ծրագրի շրջանակներում, ստեղծվել է շուրջ 20 սոցիալական ձեռնարկություն, որտեղ աշխատում է բազմաթիվ հաշմանդամություն ունեցող անձին, բազմաթիվ վայրերում սկսել են ընդունել հաշմանդամների աշխատանքի, բայց դեռ ևս կան խնդիրներ, և այդ իրավիճակի և զարգացումների մասին ես կխնդրեմ